բա դուք, բա ձեր կարիքները, երբ է ձեր հերթը հասնելու, բա դու երբ ես լինելու։ Անցյալ տարի կանանց հիմնադրամի կողմից շահեցինք ինստիտուցիոնալ զարգացման համար ծրագիրը, ինչպես բոլոր ծրագրերը իրանց, այս ծրագիրը նույնպես իր մեջ ներառում է անպայման ինքնախնամքի մաս, ու մենք ընդհանուր անձնակազմով որոշեցինք, որ ամեն մեկս մեր համար ինչ-որ մի բան ընտրենք, որ մեր անձնական ինքնազգացողության համար ավելի արդյունավետ լինի։ Ինքնախնամքը հենց խնամքն է ինքդ քո մարմնի ու քո հոգու մասին, ու շատ կարևոր է, որ կանայք առավել եւս ուշադրություն դարձնեն դրան, որովհետեւ հիմնականում մեր հասարակության մեջ ոնց է դասավորված, կանայք իրանց միշտ երկրորդ պլան են գցում։ Սկզբից բա երեխաները, բա ամուսինը, բա մաման, պապան, չգիտեմ, այս մեկ, այն մեկը, ու սենց հարց է առաջանում, բա դու երբ ես լինելու։ Ու իմ համար գոնե անձամբ շատ կարևոր է, որ դու լինես առաջի տեղում, որովհետև եթե դու լավ չես, այդ արդեն ոնց որ օքեյ չի։ Պետք է դու քո համար քո խնամքը տանես։ Երբ որ ես ազատ ժամանակ եմ ունենում, ես չգիտեմ այդ ազատ ժամանակս ոնց պետք է տնօրինեմ, ինչ պետք է անեմ իմ համար, ու չգիտեմ, ինչ-որ կարող եմ սկսեմ ինչ-որ բաներ անել, որը էլի իմ ինքնախնամքին չի, այլ կողքից ինչ-որ գործեր։ Կարող է ինձ այս ջիմը ոչ մի բան չտա, որտեղ ես կարող եմ ասենք այս շրջանակում գնամ ու հետո էլի նորից չգնամ, բայց հետո կունենամ այդ միտքը, որ վերջապես դու կարողացար ինչ-որ բան անել, որը որ հենց քո համար է։ Որովհետև ես արվեստագետ եմ, սկսեցի արվեստի միջոցով ստեղծել որոշակի մեթոդներ, այսինքն մի բան անում եմ ինտուիտիվ, որտեղից սկսեցի մեթոդներ քաղել ու դրա միջոցով պրակտիկաներ անել։ Երբ որ ես հասկանում եմ, որ այդ պրակտիկան ինձ օգնում է, սկսում եմ այդ պրակտիկաները արդեն կիսել ուրիշ մարդկանց հետ։ Ինքնախնամքը ինձ համար դա սերի մասին է, ինքդ քո հանդեպ, ուրիշների հանդեպ, որպեսզի լավ լինես, երջանիկ լինես։ Շատ բազային հասարակ բան է, բայց շատ դժվար է քեզ դա տաս ու դա անես։ Ես կասեմ, իմ անունը Քրիստին է։ Հայաստանում կանանց հիմնադրամի հետ մենք իրականացնում ենք ծրագիր, որն ուղղված է մեր կազմակերպության կարողությունների զարգացմանը, եւ ինչպես գիտենք, Հայաստանում կանանց հիմնադրամը շատ կարևորում է նաեւ կազմակերպությունների, թիմակիցների ինքնախնամքը, հոգեկան բարօրությունը, եւ այդ ծրագրի 10%-ը մենք պիտի ուղղենք մեր թիմի ինքնախնամքին։ Եվ երբ որ մենք թիմով ինքնախնամքի մեկ օրյա հրաշալի օր ունեցանք, ես հասկացա, որ որպես ֆեմինիստ կին ինձ համար դժվար է միայն մտածել անձնական բարօրության մասին, եւ այդ ժամանակահատվածում գործընկերներիս հետ քննարկեցինք, որ կարելի է գործընկերային հավաք իրականացնել եւ այլ կանանց համար մեկ օրյա նմանատիպ հնարավորություն ընձեռել։ Եվ մենք մեր գործընկեր կանանց հետ հրաշալի ժամանակ անցկացրեցինք, միասին պատրաստեցինք համեղ ուտեստներ, հոգեբանական հետաքրքիր վարժանքներ իրականացրեցինք, մարմնակողմնորոշիչ թերապիայի վերաբերյալ, վարժանքներ իրականացրեցինք բացահայտելով կանանց ֆեմինիստական բաղադրատոմսերը եւ աջակցման ձևաչափով փորձեցինք կանանց օգնել իրենց մեջ ավելացնել այս կամ այն որակը, որը իրենց համար շատ կարեւոր է համարվում, եւ որն ամփոփեցինք հետաքրքիր վարժանքով եւ լիցքավորված դրական էներգիայով վերադառնում ենք տուն կանանց համար ստեղծելու եւ նախագծելու նմանատիպ այլ ծրագրեր։